Պրակտիկան դադարեցնում ենք։ Հիմա դե հիմա ով է հասկանում քանի հոգի ա մնացել։ Հենց այդ է խնդիրը, որովհետև եթե տեսնեք այս ցուցակը, որը որ բաղկացած էր սկզբից 50, հիմա արդեն 57 ելույթ ունեցողից, ես դժվարանում եմ ասեմ, մոտավորապես 7 հոգի։ Խնդրեմ, պարոն Գևորգյան, համեցեք ձեր ելույթի ժամանակն։ Բարև ձեզ։ Միջ բուն ելույթին անցնելը ես ցանկանում եմ ներողություն խնդրել հատկապես 44-օրյա պատերազմում զոհված մեր հերոսների հարազատներից և այդ պատերազմում վիրավորված մեր հերոս տղաներից այս երկու օրվա տեսարանների համար և հատկապես ուզում եմ բոլորի սահմանից ներողություն խնդրեմ Գեղամ Նազարյանից, որ այսօր ամբողջ օր անցկացրել է հիվանդանոցներում և մաղթել իրեն շուտապույտ ապակինում։ Ես ուզում եմ նաև ներողություն խնդրել իմ զավակներից և իրենց հասակակիցներից և ցանկանում եմ, որպեսզի իրենք երբեք չկրկնօրինակեն այն, ինչ որ իրենք այս երկու օրը տեսել են ուղիղ եթերներում, որովհետև ուզում եմ իրենց հավաստիացնել, որ մենք դրա համար չենք այստեղ, ինչպես պարոն Աղազարյանն է ասում, աշխատավարձ ստանում։ Եվ ուզում եմ ներողություն խնդրել բոլոր այն քաղաքացիներից, ովքեր կարծում եմ այս օրերին ամոթ են ապրում, որովհետև արտաքին աշխարհում ցավոք սրտի այսօրվա հայ ժողովրդի մասին վերջի օրերին կարծիք են կազմել այս երկու օրվա տեսարանների մասին։ Ցանկացած երկիր փակուղում է, եթե չկա գլոբալ առումով նախանշված և գիտակցված զարգացման համազգային գաղափար։ Եվ չկա մարկանց այն հանրույթը, որն ի վիճակի է ձևակերպել այդ գաղափարը ու ապահովել դրա վերաբերյալ ընդհանուր կոնսենսուս։ Մենք հիմա գտնվում ենք մի իրավիճակում, երբ վերոհիշյալ երկու չափորոշիչներով էլ երկիրը գտնվում է դեֆոլտի վիճակում։ Մեզ մոտ առաջադեմ մտքի, համազգային գաղափարի, ինչպես նաև մարդկային կապիտալի դեֆոլտ է։ Մի պահ կանգ առնենք և մտորենք այն մասին, որ ժամանակակից աշխարհը քաղաքակիրթ հասարակությունները առաջնորդվում են իրավունքի գերակայության, սոցիալական ամերաշխության և պատասխանատության գաղափարներով, իսկ մեր երկրում 21-րդ դարում հաստատվում է իր օրենքի դիկտատուրա։ Անկախությունից 30 տարի անց մենք նորից հայտնվեցինք գոյապահպանության, սեփական ինքնիշխանությունն ու ինքնուրույնությունը պահպանելու մարտահրավերների առջև, ուստի մեր պետության հարատև անվտանգ և կայուն զարգացման հիմնական գրավականը պետք է փնտրել մեր պետական սահմաններից ներս։ Մի քանի նկատառում։ Այսօր պարոն Թունյանը անդրադարձավ որոշ բաների, բայց կուզենայի հատկապես ֆիքսել երկու դրվակ։ Համաշխարհային բանկի հետազոտության համաձայն Հայաստանում կրթական աղքատության մակարդակը 35% է։ Սա նշանակում է, որ 10 տարին չլրացած յուրաքանչյուր երրորդ աշակերտը չի կարող սահուն կարդալ և հասկանալ տարիքին համապատասխան տեքստը։ Համեմատության համար Վրաստանում այդ ցուցանիշը 13.18-ական է, Ադրբեջանում 23.3։ ՄԱԿ-ի տարեկան մարդկային զարգացման ինդեքսով Հայաստանը 2020 թվականի տվյալներով զբաղեցնում է 81-րդ հորիզոնականը։ Իսկ համեմատության համար նշեմ, որ Վրաստանը 61-րդ, Թուրքիան 54-րդ տեղերը։ Այս ցուցանիշների մեջ նշանակալին նաև դրանց փոփոխության դինամիկան է։ Օրինակ, Վրաստանը 2018-ին 70-ից հասել է 2020-ին 61-րդ տեղը, Թուրքիան 2018-ին 64-ից 2020-ին հասել է 54-րդ տեղը, իսկ Հայաստանը 2018-ին 83-ից 2019-ին հասել է 81-րդ տեղը և մնացել է նույն դիրքում։ Հենց սա է մեր խորքային խնդիրներից մեկը։ Միշտ բարձր կրթական ցենզով ու մարկային ներուժով Հայաստանը այսօր կորցնում է այդ կապիտալը։ Այս ցուցանիշներով կերտվում է վաղվա Հայաստանի նկարագիրը և այն խորապես մտահոգիչ է։ Սա նաև երկարատև պարտությունների հիմքն է դնում։ Մեկ այլ թիվ էլ հնչեցնեմ պայմանավորված այսօրվա քննարկումներով։ 2021 թվականի հուլիսի 1-ի դրությամբ
ըստ վիճակագրության տվյալների բացասական սալդոն միգրացիայի Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով քաղաքացիների կազմել է 94,000 մարդ։ Այսինքն այս տարի արդեն Հայաստանը լքել է 94,000 հայաստանի քաղաքացի։ Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով։ Իմ ունեցած տեղեկություններով սա վիճակագրության տվյալներն են։ Իմ ունեցած տեղեկություններով այս թվին արդեն ավելացել է հուլիս ամսվա տվյալները -7,000-ով, ընդհանուր ստացվել է 101,000։ Այս թիվն է անցած տարի, որպեսի պատկերացնեք, 2020 թվականին այդ նույն մեթոդաբանությամբ առաջի վերջ ամսվա տվյալները, որը ես քիչ շնորհաչնչեցրեցի, եղել է +24,000։ Համեմատեք։ Ինչու մեզ մոտ չի ստացվում։ Մենք չենք հաջողում, որովհետև չունենք այն նաև իշխանական էլիտան, որը կարող է հասարակության առաջարկել նոր, առաջադեմ և առաջադիմական ուղեցույցներ։ Չենք հաջողում, որովհետև հասարակության շրջանում ամրապնդում ենք սպառման և չհիմնավորված ակնկալիքների հոգեբանությունը, հարմարվողականությունը, տարածում ենք ատելությունը և անհամդորժողականությունը։ Ցավոք, այսօրվա գործող էլիտայի առաջադիմությունը նորից ամփոփվում է դիկտատուրա բառով։ Մեզ մոտ չի ստացվում, քանի որ ունենք այսպես կոչված լեգիտիմ իշխանություն, որ ինքն իրեն համարում է բոլոր խնդիրների դեղահաբը, սակայն շարունակում է հասարակությունը բուժել հին, պապական, միգուցե նաև սովետական մեթոդներով։ Արդյունքում հիվանդությունները ավելի են սրվում, խնդիրները միայն մեծանում են, իսկ սպառնալիքները ավելի մասշտաբային են դառնում։ Մի կարևոր նկատառում եւս. այս ամբյոնից շատ էր հնչում մի միտք, որ բոլոր թերություններով եւ բացթողումներով հանդերձ ժողովուրդը իր ձայնը տվել է մեզ եւ մենք լեգիտիմ իշխանություն ենք։ Այդ պարագայում դուք նաեւ պետք է ընդունեք, որ ընդդիմությանն էլ ձայն է տվել նույն ժողովուրդը, նույնպես գնահատելով նրանց բոլոր թերությունները եւ առկա հետապնդումները։ Եվ այս խորհրդարանի յուրաքանչյուր պատգամավոր ներկայացնում է հենց այդ ողջ ժողովրդին։ Եթե մենք չփոխենք երկրի իշխանության որակը, ապա մենք անխուսափելիորեն կկանգնենք հետամնացության, միջակության, ավտորիտարիզմի և անկման իրական ռիսկերի առաջ։ Ինչու է իմ կարծիքով այսօրվա բարեփոխումների օրակարգ կառավարության արհեստական և ինչ-որտեղ պսևդոլիբերալ։ Առնվազն պետք է երկու հարցի պատասխան ունենանք. Որտեղ և առկա է արդյոք իրական բարեփոխիչների թիմ, և որտեղ և ինչպես է ձևավորվում բարեփոխումների օրակարգը։ Արդյոք այսօր իդեմս կառավարության անդամների տեսնում ենք այն մարդկանց, ովքեր ասոցացվում են որոշակի ոլորտում բարեփոխումների և առաջադեմ ակնկալիքների հետ։ Արդյոք նրանք են հանդիսանում անհրաժեշտ փոխարկեպումների շարժիչները։ Հարցը նրանց լավ կամ վատ մարդ լինելու մեջ չէ, հարցը առաջնորդելու, իրենց գաղափարներով և հույզերով ուրիշներին բորբոքելու և հետևողականորեն դրական արդյունքների հասնելու, միաժամանակ հաղորդակցությունից և երկխոսությունից չխուսափելու վերջիների ունակության մեջ է։ Իսկ հիմնական խնդիրը նրանում է, արդյոք նրանք գիտակցում են ազգային աղետի և դրա երկարատև բացասական հետևանքների համար նաև պատասխանատվությունը։ Որտեղ և ինչպես է ձևավորվում բարեփոխումների օրակարգը։ Կարող է կառավարությունը բարեփոխիչ լինել, եթե այն ի վիճակի չէ սահմանել զարգացման և վերափոխումների սեփական ստեղծարար օրակարգը։ Առկա է համոզմունք, որ բովանդակային առումով կարևոր հիմնական թեմաները ձևավորվում են և առաջ են քաշվում ցավոք երկրից դուրս։ Կառավարությունը կարծում է, որ ունի ժամանակակից Հայաստանի պատմության ամենաբարձր լեգիտիմությունը, հետևաբար ստացել է քաղաքացիների մանդատը իրականացնելու ցանկացած միջոցառում, այդ թվում ի վնաս քաղաքացիների, իսկ քաղաքացիները պետք է ըմբռնումով մոտենան և շնորհակալ լինեն։ Իր կամքով է արդյոք այդպես գործում կառավարությունը։ Կարծում եմ, դրանք բոլորը այն միջազգային կազմակերպությունների ակնհայտ նախաձեռնություններն են, որոնք Հայաստանի հետագա վարկավորումը պայմանավորում են այսպես կոչված բարեփոխումներով։ Պարադոքսն այն է, որ Հայաստանի
ամենաբարձր լեգիտիմություն ունեցող իշխանությունը կախված է ոչ թե իր ընտրողների դիրքորոշումից եւ կարծիքից, այլ միջազգային կազմակերպությունների պատկերումը, բնակչության իրական բարեկեցության ապահովումը, հայ ժողովրդի չավարտված քաղաքակրթական առաքելությունը եւ տարածաշրջանային նոր մարտահրավերն ու հեռանկարները պահանջում են երկրում հանրային քաղաքական հարաբերությունների նոր ворակ եւ արժանի իշխանություններ։ Շնորհակալություն, Ծովինար Վարդանյան, համեցեք։